Որ ոնց կարա 100 դրամով հող վաճառվի։ Ոնց կարա Հայաստանի Հանրապետությունում 100 դրամով հող վաճառվի։ Եթե 100 դրամով հող ա վաճառվում, փակեք այդ, արգելեք։ Համայնք ասում է եկամուտ եմ, իմ եկամուտն եք փակում, մենք կտանք այդ 100 դրամանոց հողի փողը, պետական բյուջեից կտանք, արգելեք, փակեք, ոչ մի հող 100 դրամով մի վաճառեք։ Էս պահից որտեղ 100 դրամով հող վաճառում ա, փակեք, եկեք այդ հողի գումարը մենք կտանք, հողն է կմնա համայնքին։ Պարզ եմ ասում, ուղղակի արգելեք։ Ինչ որ ձևերով արգելեք։ Վարչական, ոչ վարչական ձևերով ուղղակի արգելեք։ Ոստիկանությունն, ազգային անվտանգության ծառայությունն ա, պետական վերահսկողական ծառայությունն ա, չգիտեմ, մամուլով, սոցիալական ցանցերով, արգելեք։ Ես հաջորդ անգամ սենց մի հատ ու պետք է մենք վերադառնանք, տեսնենք ինչ ա տեղի ունեցել, չենք կարող ասենք, լավ, անցած տարի ա եղել, խառն ենք եղել, դա հաշիվ չի։ Ոչ, ամեն ինչը հաշիվ ա։ Կա ձևական աճուրդը ինքը հիմք ա վերանայման, ուրեմն պետք է գնանք, հա, պետք է էլի ժամանակ, էներգիա ծախսենք, գնանք ձևական աճուրդները գտնենք բոլորը։